Ողջույն, սիրելիներս։ Այսօր հունվարի 23-ն է, լուսնային 3-րդ օրը։ Լուսնային 3-րդ օրը սկսվում է հունվարի 23-ին առավոտյան ժամը 11:06-ից, մինչև հունվարի 24-ը ժամը 11:19-ին։ Լուսինը կլինի ձկներ նշանում հունվարի 23-ին ժամը 21:38-ից։ Լուսնային 3-րդ օրը շատ էներգիատար է։ Այդ օրը շատ էներգիա եք օգտագործում։ Սա վատագույն օրը կլինի ծույլ մարդկանց համար, ովքեր դժվարանում են եւ արդեն ետ են սովորել որևէ ֆիզիկական աշխատանք անելու համար։ Այստեղ հարկավոր է հնչեցնել հայտնի Գյոթեի խոսքերը, որ բավական չէ ցանկանալը, հարկավոր է գործել։ Եթե այս օրը ոչնչով չեք զբաղվելու, ապա կլինեք շատ դյուրագրգիր, անհիմն կվիճեք շրջապատի մարդկանց հետ եւ վեճերի մեջ կհայտնվեք։ Այդ իսկ պատճառով նման իրավիճակից խուսափելու համար միայն հարկավոր է ձեզ համար որևէ զբաղմունք գտնել։ Օրինակ, տունը ամբողջությամբ կարգի բերեք։ Տղաները կարող են իրենց մեքենայի կամ տան իրերի հետ կապած որևէ գործեր անեն, որպեսզի այդ էներգիան դուրս գա իրենց մեջից, կամ զբաղվեք սպորտով։ Այսօրը նաև կարող է առաջանալ վախեր, որոնք քայքայում են մեզ, թե ֆիզիկական, թե առողջության և հոգեկան առումով։ Բայց եւ այնպես աշխատեք ոչնչով չվախենալ, նաեւ խուսափեք դիմացինի նկատմամբ ագրեսիվ մտադրություններից, նույնիսկ ձեր մտքերում։ Այսօր շատ զգայուն կլինեն ձեր պարանոցը, գլխի ետևի հատվածը, ինչպես ասում են փոքր ուղեղը, նյարդային համակարգը, վահանաձև գեղձը եւ լսողության օրգանները։ Կարող է լինել ինքնազգացողության հանկարծակի վատ տարածում, կարելի ասել մարմնի դիսբալանս։ Այսօր պետք է վերահսկեք բացասական էմոցիաներն ու մտքերը և թույլ չտաք նրանց զարգանան և վերածվեն բացասական արարքների։ Եթե սկսեք մտածել բացասական բաների վերաբերյալ, ապա կարող է գլխի ետևամասում սուր ցավեր առաջանա, ինչպես նաև պարանոցում և ականջների ցավեր նույնպես կունենաք։ Այսօր կարող եք պլանավորել գնալ գոլորշու լոգանք ընդունելու, բարենպաստ օր չէ ամուսնանալու համար, կտակներ կազմելու և ստորագրելու, գիտահետազոտական աշխատանքով զբաղվելու, ինչպես նաև ցանկացած պայմանագրեր ստորագրելու համար։ Այսօրվանից փոքրինչ երևում է լուսինը, իսկ երրորդ լուսնային օրը կոչում են ընձառյուծ։ Հղիություն. Լուսնային երրորդ օրը բեղմնավորված երեխան կարող է լինել խիզախ մարդիկ, դա կարող է լինել կյանքի բոլոր բնագավառներում, կարող է սկսել զբաղվել մարտարվեստով, բռնցքամարտությամբ, ինչպես նաև կարող է լինել մի փոքր չարաճճի, չհետևի կանոններին։ Լուսնային երրորդ օրվա երեխաները հակված են զբաղվել սպորտով, և իրենք միշտ ունենում են լավագույն արդյունքները։ Լուսնային երրորդ օրը ծնված երեխաները հաճախ ծնվում են մի փոքր հիվանդ, և նրանց հարկավոր է միշտ զբաղվել իր առողջությամբ և զբաղվել սպորտով։ Նրա վրա իշխում են վատ մոլորակները, և եթե ինքն իրեն չի կարողանում տիրապետել, ապա կարող է լինել շատ ագրեսիվ, և դա կլինի պատճառ ևս մեկ կարմա իր վրա վերցնելու համար։ Նրանք միշտ այդ էներգիան պետք է ուղեն դեպի սպորտ, թեկուզ ագրեսիվ սպորտ, որպեսզի կարողանան հաղթահարել ամեն ինչ։ Եթե այդ էներգիան նա չօգտագործի, ապա կարող է շատ ագրեսիվ լինել դիմացինների հանդեպ, նաև ինքն իր հանդեպ։ Եթե զգում եք, որ ձեր երեխայի մոտ ագրեսիա է սկսվել և նա ծնվել է լուսնային երրորդ օրը, ապա կարող եք շատ հանել դուրս երեխային մանտալու, ինչպես նաև տարեք սպորտի կամ լողի։ Լուսնային երրորդ օրը կարող եք ուտել կծու ուտեստներ, կծու համեմունքներ օգտագործել, չիլի մեխակ, մանանեղ, դարչին և այլն։ Սանրվածք, այսօր մազերը կտրել ձեզ էներգիա կհաղորդի։ Կարող եք մազերը ալիքներ անել, կարող եք նաև մազերը կտրել շերտերով, ինչպես նաև կարող եք նոր սանրվածք անել, դա հարդարման մասին է խոսքը, բարենպաստ է նաև ամբողջ գլուխը սապրելու համար։ Ունենակ գերազանց առողջություն, մազերը թեկուզ մի փոքր կտրելով կբարձրանա ինքնագնահատականը, բարձր տրամադրություն կունենաք, կզգաք, որ ամեն ինչ կարողանում եք անել, նաև հնարավորություն կունենաք դրանք անելու համար, ինչ էլ որ ձեռնարկեք, ապա ամեն ինչ արդյունավետ կլինի։ Եթե դուք որոշել եք բացել նոր բիզնես, սկսել առողջապահական նոր ծրագիր կամ ունեք նոր նախագիծ որևէ բան սկսելու համար, ապա կտրեք ձեր մազերը լուսնային այսօրը, երրորդ օրը։ Եթե անգամ ցանկություն էլ չունեք այսօր ձեր մազերը կտրելու, ապա կարող եք մի քանի հատիկ կտրել ընդամենը հենց առավոտյան։ Մազերի ներկում, եթե ցանկանում եք գրավել դիմացինին, գրավել ձեր վերադասի ուշադրությունը, ապա այսօր ներկեք ձեր մազերը ամբողջությամբ ուրիշ երանգ։ Եթե ներկեք այդպես, ապա ձեր սպասում է կարիերայի բարձրացում,
կարող են այս պահին լինել եւ մեծ եւ փոքր առաջխաղացումներ, բայց ապագայում դրանք ձեզ լավ արդյունքներ կտան։ Եթե չեք ուզում մազերը ներկել, ապա կարող եք առավոտյան ճակնդեղի եւ գազարի խառնուրդը քսել ձեր արմատներին, ապա առանց օճառի լվանալ դրանք եւ չորացնել։ Այսօր գունաթափել մազերը այդքան էլ բարենպաստ չէ։ Եթե անգամ ձեր վարսերը ուղիղացնեք, ապա միևնույն է, դրանք կամ ալիք կդառնան, կամ կգանգուրանան։ Դրա համար ավելի լավ է մի քիչ ոլորեք ձեր մազերը կամ բնական ալիքներ արեք։ Բիզնես եւ աշխատանք։ Եթե որևէ գործ սկսելուց կասկածներ կառաջանան ձեզ մոտ, ապա դա կարող եք հետաձգել։ Իսկ եթե վստահ եք ձեր կատարած աշխատանքի համար, ապա ռիսկով սկսեք։ Հիանալի օր է ձեր գաղափարները հանրայնացնելու համար, որոնք կապված են ձեր ապագայի հետ։ Հաջողությունը գալիս է այն մարդկանց, ովքեր ձեռքերը վայր չեն դնում, ովքեր հանդիպում են իրենց կյանքի հոգսին ոչ թե վախերով, այլ ուրախությամբ, եւ ուրախանում են, որ հնարավորություն ունեն ցույց տալու իրենց կարողությունները։ Լուսնային երրորդ օրը մի ասացվածք ունի. ով ռիսկի չի դնում, նա շամպայն չի խմում։ Եթե այսօր որևէ մեկը ձեզ կփորձի վախեցնել, ապա ոչինչ մի արեք վախի ազդեցության տակ։ Եթե նույնիսկ ձեր գործընկերը ձեզ գրի կամ որևէ նամակ ուղարկի, որ սա շտապ պետք է ստորագրել, ապա փորձեք այսօր չստորագրել, այլ վաղը, չորրորդ լուսնային օրը։ Եթե այսօր դիմակայեք բոլոր ճնշումներին, ապա անպայման կհաղթեք։ Անձնական կյանք։ Այսօր ձեր սիրելիներից եւ զուգընկերոջից մի բարկացեք, նյարդայնացեք, եթե անգամ կմտածեք, որ նա դրան արժանի է։ Վեճեր եւ կռիվներ մի սկսեք, ոչ ոքի վատ խոսքեր մի ասեք, եւ եթե հնարավոր է անգամ վատ բան մի մտածեք իրենց մասին։ Լուսնային երրորդ օրվա երազները հաճախ դատարկ են եւ անիմաստ են լինում։ Կարող են լինել շատ վառ, պայծառ, բայց իրենից ոչինչ չեն ներկայացնում։ Պետք է պահպանեք բարիությունն ու արդարությունը, ազատվեք կասկածներից եւ ագրեսիվությունից։ Վերահսկեք ձեր մտքերն ու զգացմունքները եւ թույլ մի տվեք ձեզ մտածել բացասականի վերաբերյալ։ Այսօր կարող եք բույսերի պատվաստում կատարել, ինչպես նաև տնկել։ Ուշադիր եղեք սրունքներին, կոճերին եւ ջլերին։ Լուսինը ձկներում կլինի հունվարի 23-ին երեկոյան ժամը 21:38-ից մինչև հունվարի 25-ը ժամը 22:50 րոպե։ Լուսինը ձկներ նշանում դա Նեպտունի տունն է, արվեստի, գաղտնիքների եւ միստիկայի տունն է։ Լուսնի ամենաառեղծվածային դիրքում դուք կլինեք շատ զգայուն եւ քնքուշ։ Այս օրերին ավելի հեշտ են մարդիկ համակրում միմյանց, քանի որ գերիշխում են ենթագիտակցությունը եւ էմոցիաները։ Շատ կրեատիվ օրեր են լինելու, որոնք բարենպաստ են սիրո, շփման եւ հանգստի համար։ Նաեւ հարմար է մեդիտացիաների եւ միայնակ մնալու համար։ Այս օրերին, որքան էլ որ ինտուիցիան սուր լինի, շատ հեշտ է ենթարկվել ուրիշի ազդեցությանը։ Աղաններից զգուշ եղեք, գայթակղվելու վտանգը մեծ է։ Նաև ուշադիր եղեք ալկոհոլին եւ թմրամիջոցներին, քանի որ կահպածության վտանգը կրկին շատ մեծ է։ Օրգանիզմը շատ զգայուն է դառնում դեղամիջոցների, ինչպես նաև ալկոհոլի նկատմամբ, նաև թունավորման վտանգ կա։ Աշխատանք եւ կարիերա։ Սա լավագույն ժամանակն է արվեստագետների, հոգեբանների, այն աշխատանքների, որոնք անմիջապես կապված են վերականգնողական կենտրոնների հետ, եւ նաեւ ովքեր հոգ են տանում հաշվանդամներին, իրենց համար լավագույն օրն է։ Նաեւ այս շրջանում շատ բարենպաստ է գեղեցկության սրահների համար, վարսահարդարների եւ նորաձևության ստուդիաների համար։ Շատ գումար կաշխատեք։ Բարենպաստ չեն այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են հաշվարկներով եւ վերլուծություններով։ Բացառիկ ուշադրություն պետք է դարձնել փաստաթղթերի տեղեկատվության ոլորտի հետ առնչվելիս, կարող են սխալներ լինել եւ անճշտություններ։ Այս շրջանը նաեւ շատ լավ է գաղտնի գործակալների եւ քիմիկոսների համար։ Ֆինանս։ Այս շրջանում կարող եք շատ գումարներ ծախսել գեղեցիկ իրեր, զարդեր, կոսմետիկա գնելու համար։ Կանայք սովորականից ավելի կանացի են դառնում։ Այս օրերին շատ հեշտ կընտրեք ամեն ինչ եւ գեղեցիկը։ Եթե գնեք այս մի քանի օրը ինչ որ իրեր, ապա դրանք կլինեն գեղեցիկ եւ էլեգանտ։ Սեր եւ հարաբերություններ։ Եթե սիրահարվեք այս երկու օրվա ընթացքում, ապա դա կլինի շատ զգացմունքային, նուրբ, գեղեցիկ եւ անկեղծ։ Դուք ձեզ դրախտում կզգաք, քանի որ այս ժամանակը աստվածային սիրո ժամանակն է։ Թե ցանկանում եք պահպանել այդ սերը, ապա ձեզ հարկավոր է զգայունություն, անկեղծություն, պատասխանատվություն դիմացինի հանդեպ, սթափություն եւ իրատեսություն։
Միակ սխալ բանը կլինի այն, որ երբ ձեր սիրտը կոտրված է, սկսեք ալկոհոլ օգտագործել։ Դա կարող է կախվածություն առաջացնել։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում, երբ լուսինը ձկներում է։ Երեխաները կլինեն շատ զգայուն և խոցելի։ Նուրբ եղեք նրանց հանդեպ։ Խրախուսեք նրանց ստեղծագործական ունակությունները։ Պարեք իրենց հետ։ Այս օրերին հարկավոր է երեխային ցույց տալ ձեր քնքշությունը, ձեր սերը։ Թողեք այսօր շոյեն կենդանիներին։ Իրենց տարեք այգի, կենդանաբանական այգի, երեկոյան հեքիաթ պատմեք, նաև այսօր կարող եք երես տալ, երկար նստացնելով ձեր ծնկներին։ Ոչ մի դեպքում մի վիճեք երեխաների հետ այս 2 օրը։ Սանրվածներ, երբ լուսինը ձկներ նշանում է։ Նման օրերին արված սանրվածքը կարող է առաջացնել թեփ։ Այս օրերին մազերը լվանալը նույնպես թեփ կառաջացնի։ Երբ լուսինը ձկան նշանում է, ապա հարկավոր է խուսափել մազերը հարդարելուց և լվանալուց։ Մաշկի խնամք։ Խոյերը, կույսերը և կշերկները պետք է նվազեցնեն հեղուկի քանակը և բացառեն թունդ ըմպելիքները։ Ջրային պրոցեդուրաներ կարող են անել բոլոր նշանները, բացի այդ եղջյուրից։ Մաշկը մաքրելու համար կարող եք օգտագործել միայն փափուկ միջոցներ՝ գելեր, կոսմետիկ կաթ, վարսակի ալյուր կամ թարմ վարունգ։ Կարող եք նաև օգտագործել բուսական թուրմերի կոմպրեսներ կամ գոլորշու լոգանքներ, ինչպես նաև խոնավեցնող քսուկներ։ Որքան հնարավոր է օգտագործեք բնական միջոցներ։ Արդյունավետ կլինի բզուկների ոչ վարակիչ բնույթի բորբոքումների բուժումը։ Եթե տանն եք որևէ պրոցեդուրաներ անում, ապա հնարավորինս պահպանեք ստերիլությունը։ Արգելվում է ոտքերի վիրահատությունը, կոշտուկների և ներաճած եղունգների հեռացումը։ Իսկ պլանավորված աբդոմինոպլաստիկայի վիրահատությունը բարեհաջող կանցնի։ Այս ընթացքում նոր օծանելիքներ փորձել չօգտագործել կամ դեմքին նոր նյութեր, քանի որ ալերգիկ ռեակցիաներ կարող է լինել։ Այս 2 օրը ձեզ կօգնի օլիվյան քարը, եթե ձեզ մոտ պահեք։ Ովքեր ունեն վարիկոզ երակների խնդիր կամ դուրս եկած երակներ, ապա այս ժամանակը շատ հարմար է բուժման համար։ Նաև շատ օգտակար են ոտքերի վարժությունները, ինչպես նաև մերսումը։ Միայն պարտադիր մկանները հանգստացնելուց հետո, թեկուզ լոգանքից հետո։ Եթե ձեր մաշկը զգայուն է, ապա նոր կոսմետիկ միջոցներ մի փորձեք։ Եթե վստահ չեք, որ մաշկի հետ կապված խնամքը կարող եք ինքնուրույն անել, ապա վստահեք միայն լավագույն մասնագետներին։